Եկեք, ոտքդ կաղալով որձուկ, որ չգաս, անիմաստ հաչած կլինի։ Ուջուր։ Այստեղ։ Հա։ Պահ, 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 մի հատ իրար նայեք։ Իբրև ինքը հեսա կգա ու չգիտեմ ինչ կանի։ Այնքան հաչացիք, մինչև իրանք վերևից իջան։ Պուճուրներ, սևուկից ինչ եք ուզում։ Հանգիստ թողեք, իբրև լարում են սևուկին, մի հատ պուճուրներին նայեք։ Սպիտակ, բարև։ Պուճուրները նման են նրան, որ շուն են տեսնում, միանգամից մամա պապա կարծես ընտրեն, հիմա էլ վախկոտիկին են։ Ինչ ա մոտիկ, հələ ինձ մոտ ալի մի հատ։ Հա, որձուկ կերտու։ Սոնր ջան, դուք կերեք ու լավ մնացեք։ Ոշ, ոշ։ Գժվացնում են, հա, վախկոտ փոքրիկներ, փոքրիկներ, եկեք հաց ուտելու։ Սա որ ասեցի շատ ձայն մի հանեք։ Ավրորա, ինչ ես փախել, նստել, վախեցել ես։ Իրանցից տես պուճուրիկները ոնց չեն վախենում։ Դե լավ։ Դուք որոշեք ով ում հետ ոնց ա, ես հա, հա, փախի, փախի, հանկարծ չբռնեմ։ Կաղում ես, հա, որձուկ։ Դե դուք որոշեք, մնում եք էստեղ, թե գնում եք ձեզ մոտ, միևնույնն ա, հիմա գալու եմ ձեզ մոտ։ Դե գնացի, Ավրորա։ Բարձրից լավ ա երևում ամեն բան, հա։ Դե գնացի, Ավրորա ջան, լավ պահի քեզ։ Մրոտս։ Սպիտակը, վախկոտն ու սևուկը այս ճանապարհով եկել էին Ավրորայենց մոտ, բայց իրանք կգան, մյուսներն էլ տեղը գիտեն, միևնույնն ա գալու են էստեղ։ Դրա համար իրենց կերերն ու ջուրը լցրել եմ։ Հանգիստ իրար չենք ուտում։ Այ ես կողմ եկել։ Ինչ սոված ես դու։ Արի։ Արի ես կողմ պուշես։ Դու ես ինչ կարգի սոված ես, հա? Հանգիստ, հանգիստ։ Ասի դատարկ եմ այ դմբի։ Օ, դուք երկուսով խելոք եք ուտում։ Աշխարհի սովածն ա սա։ Գոնե մեկ-մեկ ծամի նոր կեր։ Դե լավ, դուք գիտեք։ Գնաց։ Արի, Սամ ջան, արի։ Արի։